մշակութային զարկերակի ռիթմեր, վերնատում։ Հանրային ռադիոյի եթերում վերնատուն մշակութային ծրագիրն է ողջույն բոլորին, ստուդիայում են Մերի Մուսինյանը եւ Նաիրա Հայրապետյանը։ Բարիօր սիրելի ունկնդիրներ, վերջերս նոյեմբեր ամսին ՆՓԱԿ-ում կայացավ երիտասարդանուններ հետաքրքիր մի ցուցահանդես, որտեղ մենք մեզ համար հայտնաբերեցինք մի հետաքրքիր երիտասարդ ստեղծագործողի անուն՝ Անի Հովակ։ Հենց նա է այսօր մեզ հյուր վերնատան եթերում։ Նա երաժիշտ է ու նկարիչ, եւ ինչպես նաեւ շատ հետաքրքիր ձեռքի հմտություններ ունեցող ուղակի ստեղծագործող երիտասարդ մեկը, ում հետ մենք այսօր կզրուցենք ու կփորձենք հասկանալ, ինչպես են համատեղվել երաժշտությունն ու նկարչությունը, եւ նույն ժամանակ այսօր զրույցի ընթացքում մենք կփորձենք հասկանալ, թե ինչպես է հարթվում երիտասարդ ստեղծագործողի ճանապարհը մեր իրականության մեջ մասնագիտություն ստանալուց հետո, այնուհետեւ որտեղ են հայտնվում նրա կտավները, նրա երգը, երաժշտությունը, առհասարակ ստեղծագործությունը։ Բարիօր, Անի։ Բարիօր։ Անի, նախ քանի որ առաջին անգամ պիտի ներկայացնենք քեզ մեր եթերում, մի քիչ ծանոթանանք քեզ։ Ձեռագործ ինչ-որ բաներով միշտ զբաղվել եմ, բայց կոնկրետ նկարչություն եւ կոնկրետ կոլաժները, որ անում եմ, կամ կոնկրետ արդեն ավելի լուրջ զբաղվում երևի թե 3 տարի լուրջ զբաղվում եմ։ Ես երաժիշտ եմ, ավարտել եմ Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարանը, այնուհետև Պետկոնսերվատորիան, ֆլեյտայի բաժին։ Իմ մասնակցությամբ եւս աշխատում եմ, երգում եմ հովեր Պետական կամերային երգչախմբում, նվագում եմ զանգակներ խմբում եւ կարծում եմ, որ երաժշտությունը եւ նկարչությունը եւ արվեստի շատ-շատ ճյուղեր իրանք իսկապես շատ կապված ընդհանրություն ունեն, իհարկե, եւ կարծում եմ, որ դա շփթա են կազմում իրար հետ, եւ երևի թե իմ դեպքում մի քիչ շատ ամուր կապով են կապված, եւ ես վախենում եմ որևէ մեկը կորցնեմ, որովհետեւ կարծում եմ իրանք շատ կապված են։ Դուք ասացիք 3 տարի է լուրջ զբաղվում եմ, ուզում եմ հասկանալ ինչ է նշանակում լուրջ զբաղվել։ 2012 թվականի վերջին դեկտեմբերին ունեցա Նարեկացիում առաջին ցուցահանդեսս, որտեղ ներկայացված են կոլաժները, գրաֆիկաները, եւ կարծում եմ առաջի քայլը, առաջի լուրջ քայլը այդտեղ էր։ Անի, մեր իրականության մեջ, երբ քաղաքականությունը, մշակույթը, սոցիալական շատ-շատ-շատ անգույն պայմանները, այսպես ասած, զուգակցված են առաջ գնում քայլում, հեշտ է երիտասարդ ստեղծագործողի համար տեղ գտնել այդ երբեմն շատ ծայրահեղ անհավասար կարգավիճակներում գտնվող տարածքներում։ Կա այդպիսի բան, կա այդպիսի անհամաձայնություն, երբ դու ասենք ստեղծում ես նկարներ եւ փորձում ես ներկայանալ։ Բավական հետաքրքիր է։ Ես նոր եմ այդ ամենի մեջ, բայց ես կարծում եմ, որ կոնկրետ գուցե ոչ միայն իմ ասում, ինձ թվում է արվեստը եւ ընդհանրապես նկարչությունը այսօր սուբյեկտիվ է։ Այսինքն կարող են սիրել, կարող են չսիրել, եւ երևի այդ դա գուցե նրանից էլ է, թե ինչպիսի մարդկանց շրջապատում եմ ես, որովհետեւ իմ հովերը, իմ զանգերը, այդ են մարդիկ են, որոնց հետ ազատ ես, որոնք գիտես, որ իրենք քեզ ճիշտ են հասկանում, որ եթե երևի թե իմ շրջապատի մարդիկ, եթե չլինեին ինձ իսկապես թեպտային ու իսկապես հավատային, այո, եւ ես ամեն ինչը գուցե չլիներ։ Ես վերջին շրջանում շատ երիտասարդ ստեղծագործող անուններ են ավելացել։ Սա ինչով է պայմանավորված։ Ժամանակներն ավելի անգույն են, դրա համար է մարդկանց մեջ առաջացել այդ ստեղծագործական մղումը, թե քո սերնդի մեջ իսկապես տեսնում ես այդ տեսակ ներուժ ստեղծագործական։ Կարծում եմ ուղղակի այսօր ավելի համարցակ են երիտասարդները, ու այդ բավականին լավ է, երբ որ դու կարող ես ինչ-որ մի սուբյեկտիվ մի բան ներկայացնել, ասես ես այսպես եմ մտածում, այդ լավ է, կարծում եմ։ Ես բացարձակ չեմ ուզում ինչ-որ մեկին համոզեմ իմ արվեստը, ես բացարձակ չեմ ուզում ինչ-որ մեկին ասեմ, որ սա լավ է, սա վատ է, այս կարծում եմ բոլորը սուբյեկտ են եւ բոլորը իրավունք ունեն ամեն մեկը ինչ ուզում է այն սիրի։ Ինձ երբեմն շատ ժամանակ թվում է, որ այդ ամեն ինչը շատ անձնական է եւ շատ սուբյեկտիվ է, բայց երբեմն զարմանալիորեն շատ մարդ է արձագանքում, այսինքն գուցե ես ուրախանում եմ, որ այդ աշխարհը, որը ես եմ տեսնում, կա բոլորի մեջ, որոնք գուցե չեն կարողան արտահայտեն կամ հետաքրքրավոր հյուրն են այսօր։ Երիտասարդ նկարիչներ, այո, այդ խորագրով ցուցահանդես ունեցակ։ Ինչ է տալիս ցուցահանդեսը արվեստագետին այսօր։ Ինքն է արտահայտվելու, երբեմն ինձ համար ավելի շատ ուժեր է տալիս, ավելի շատ աշխատելու, ինչ-որ նպատակ կա կամ հաճելի է, ինձ համար մանավանդ շատ հաճելի է, երբ որ գալիս են մարդիկ, որոնք ինձ չեն ճանաչում, չեմ ասում ջերմ խոսքեր են ասում, շատ ժամանակ անգամ քննադատում են կամ ինչ-որ
թող քննադատեն։ Անի, դու կոլաժներով ներկայացար հիմնականում, ինչ ես ուզում ասել։ Քո կոլաժները մենակ քեզ են հասկանալի մեծ առումով, մեծ առումով։ Ես չեմ համաձայն ձեզ հետ, որովհետև ես ինձ այդքան աբստրակտ նկարիչ չեմ համարում, անգամ կոլաժների մեջ, որովհետև ես այնքան չեմ սիրում, որ ֆորման անհասկանալի է, ինչ որ ձև ֆորման ընդգծում եմ ու հասկանալի է, կարծում եմ, քիչ գիտեմ ինչքանով, որ ինձ համար բացարձակ կարևոր չի նյութը, երբ որ դու կարող ես ինչ-որ մի կենցաղային նյութից ստանալ մի հատ այնտեղ ֆորմա կամ ստանալ այն ինչ որ դու ես ուզում, այն ինչ որ դու ես պատկերացնում, ու երջանկությունա դրանից հետո, երբ որ այն ինչ որ դու պատկերացրեցիր տեսար ու դու տալիս ես նյութին, դա մի մեծ երջանկությունա, որ դու կարողացար նյութին տալ այդ։ Դու դժվար ես հրաժարվում քո ստեղծածից, ասենք դժվար ես նվիրում, դժվար ես վաճառում։ Ես նվիրել շատ եմ սիրում, շատ եմ նվիրում, վաճառելը, կարծում եմ նկարիչը պիտի վաճարի, ինչ որ տենց բան կա, չէ, երեխաների նման, պահել, չկանալ, բաժանվել, չէ, սխալ է դա, որովհետև պետք է ապրի նկարը, երբ որ վաճառվում է, ապրում է։ Ուրախանում եմ, որ տեսնում եմ ով է գնում, եթե ինքը հետաքրքիր մարդ է, գիտես, որ հեշտ է այդ առումով ապրեցնել նկարն ու նկարչին։ Մենք մի քիչ անվանից կախված, մեծանուն եւ այլն եւ այլն եւ այլն, այդ կողմից դրսից եկած մարդը ավելի ուրիշ ձեւա վերաբերվում նաիվ եւ նոր մարդուն, որը ուրիշ ձեւով անայում աշխարհը, հետաքրքիր։ Ես ինչ որ մեծ քանակ չեմ վաճառել, բայց այն ինչ որ վաճառել եմ, հայեր չեն, բայց դրանով չեմ կարող ասենք ասել, որ ինչ որ հայերը ճաշակ, հարցը դրան չի, ճաշակը սուբյեկտիվ է, բայց չգիտեմ, համենայն դեպս այո, նոր անվանը երևի ավելի անվստահությամբ են վերաբերվում, անվստահություն է, եւ անգամ ինչ որ ցուցահանդեսի մասնակցելը, դա մի հատ մեծ այդ օնակ նփակը տալիս է հնարավորությունը, նարեկացին տալիս է, որովհետեւ ինքն էլ ուզում է բացահայտասարդներին հատկապես, այո, ամեն անվճար, ամեն ինչ դարյանալի է, բայց ասենք եթե ուզում ես ասել ավելի օրինակ նկարիչների միությունը, նկարիչների հետ ինչ որ անպայման երևի թե կարծում եմ պետք է ունենալ ակադեմիական կրթություն եւ այլն եւ այլն եւ այդ ակադեմիական շնչառությունը անվերջ թիկունքիդ կանգնած է, ինչ որ թիկունք ունենաս կամ քանի հոգու բարեխոսություն եւ պարտադիր միության անդամ լինելու այդ գրքույկ։ Քանի որ դու գտնվում ես եւ նկարչության եւ միաժամանակ կերպարվեստի խաչմերուկում, վստահաբար նաեւ վերլուծել, քննարկել, հասկացել մի շարք այլ խնդիրներ եւս, որոնք չլինելու դեպքում թերևս այս դաշտը ավելի բաց եւ ավելի մրցունակ կդարձնեի։ Մենք ունենք մենեջերի խնդիր, չկա մենեջերներ, չկան, բացարձակ չկան, կամ գուցե ինչ որ շատ ուրիշ ոլորտներում են, այլ ոչ արվեստում, հենց թեկուզ ինչ որ ձեւ տանելու դուրս ցանդեսների մասնակցելու եւ ես կարող եմ այդ ամեն ինչը անել եւ այլն եւ այլ, բայց այդ կախված է ինչ որ գումարների հետ եւ այլն եւ այլն եւ այլ, ես այդ ամեն ինչի մեջ միչեւ մտնեմ, դուրս գամ, ես կկորեմ, ես ուզում ստեղծագործեմ։ Մի մարդ, ով այսքան հոգեվորի հետ առնչվում է, ինչ ունես ասելու ամանորի Շեմին, մեզ բոլորիս։ Ես մի բան գիտեմ, որ մարդիկ հենց բնավորությամբ տեսակով ծնվում են եւ ոչինչ ոչ մեկ չի կարող փոխել։ Իմ ձևավորման տարիքում ես եղել եմ այն մարդկանց շրջապատում, որոնք ինձ կարծում եմ այն մարդն են դարձրել, որ ես հիմա եմ եւ էլի սուբյեկտիվ է, բայց ես կարծում եմ այդ մարդիկ ճիշտ մարդիկ են իմ կողքին։ Քեզ համար ճիշտ մարդիկ են։ Այո, որոնք լեցուն էին արվեստով, լեցուն էին ամբիցիաներով իրենց կարծիքը ասելու, ես դրանով դու դառնում ես անհատ եւ դու ասելիք ունես հարաբերական։ Այդ տեսակի պակասը շատ կա մեր հասարակության մեջ։ Այսօր ես շատ հետաքրքիր մարդկանց եմ ճանաչում, որոնց չէի ճանաչում մի քանի տարի առաջ, եւ անընդհատ բացահայտում եմ եւ ուրախանում եմ, որ կան այդ տեսակ մարդիկ։ Հիշում եմ Սարյանի մի խոսքը, որը շատ պարզ, բայց շատ կարևոր սկզբունք է, եթե այդ սկզբունքին հետևենք, երևի թե մեր կյանքը այդ մեր փոքրիկ մինի աշխարհում կկարողանանք այնքանով, որքանով երջանիկ ապրել։ Ասում են, եթե ուզում ես աշխարհը սիրելի դառնա, բնակեցրու այդ աշխարհը սիրելի ու քեզ հարազատ մարդկանցով, վերջ։ Անի, իսկ առաջիկա ի՞նչ հետաքրքիր գործեր ունես անելու։ Վերջերս ընկերներով մտածում ենք, որ շատ ենք փակվում ինչ-որ տենց սրահներում, պատկերասրահներում, ինչ-որ շատ պաթոս է դառնում, ու գալիս ենք նրան, որ պետքա տանել դեպի դուրս, դեպի անցորդ, որը որ գնում է տուն աշխատանքից, ու մի քիչ երևի օրերը տականան, ուզում եմ դրսում ինչ-որ մի բան անել, կամ օրինակ ես արեցի ցուցահանդես Գրինբին սրճարանում, որը որ շատ հաճելի էր, երբ որ
գնում ես, դեմս մարդիկ սրճում են եւ ասի, «Օ, դուք եք հեղինակը»։ Ու խոսում են, նստում են, ասում են, «Բա ինչտեղ մենք քեզ տեսանք»։ Այսինքն այդ մարդը, ով որ աշխատանքից գնում է տուն եւ երեխաներ ունի եւ այն կենցաղայինքը գուցե տեղերն էլ չգիտի ինչորտեղ, ինչու մի հետաքրքիր բան, հետաքրքիրը հարաբերական է, բայց ինչ-որ մի բան, որ իսկապես իրան հարազատ է։ Չգիտեմ։ Եվ երևի թե մարտին կանեմ Art Bridge սրճարանում եւս ցուցահանդես։ Ինչ դուր է գալի ավելի պարզեցնել ճանապարհները։ Ես դնում եմ իմ նկարներից որևէ մեկը շրջանակի մեջ, ես ասում եմ, շրջանակը պիտի լինի երկրորդ, երրորդ, չորրորդ պլանում, այսինքն ինքը կարա շատ պարզ լինի, այ հենց էտա որ չգիտեմ, իմ գործերն էլ, իմ նկարները, իմ կոլաժները, ես ասում եմ, որ ոչինչ կարևոր չի, նյութը կարևոր չի, ներկը կարևոր չի։ Եվ երբ որ ժամանակ կար, ես անգամ չգիտեմ, քանի որ գեղագիտական հայացք ունես իրերին, երևույթներին, աշխարհին, որովհետև ստեղծագործող մարդ ես, հիշիր վերջին տարիներին մեր քաղաքը ինչպես էր ձևավորվում Ամանորին ու նաև այս տարի։ Ինչ կասես, ինչն է սխալ, այդտեղ ինչն է ճիշտ, ինչ է ցույց տալիս ես ձևավորում, ինչ է պատմում մեր մասին, մեր ճաշակի, մեր ընկալումների, մեր գեղագիտության, անկեղծ խնդրում եմ։ Քաղաքի ձևավորումը մեր մասին ոչ մի չի ասում, ինքը եվրոպական ինչ-որ հատվածներ, ինչ-որ պատարիկներ ա վերցրած ու սարքած։ Ոչինչ չի պատմում, բացարձակ, այդ լույսերը, փայլերը եւ այն եւ այլն։ Օրինակ վերջերս ես տոնածառ էի ցարքել հասարակ ֆաներայից ու վրան ինչ-որ սենց կանաչ ներկով ներկած։ Ես չեմ ասում, որ դա տանի դեպի եվրոպական այդ հիմիկվա այդ աբսուրդի հասնող մինիմալիզմը, բայց շատ դեպքերում ես ինքս էլ միշտ իմ ստեղծագործություններում, միշտ ամեն ինչում հագուստում, ամեն կենցաղում, ամեն ինչի ոչ թե վախենում եմ, այլ աշխատում եմ շրջանցել, չափազանցնելը, ամեն ինչի չափազանցնելը, որովհետև դայաց ում համար այդ գիծը չափազանցնելու որտեղ է։ Բայց դա նշանակում է, անկեղծ ասած, որ լավ էլ մեր մասին է այս ամանորյա ձևավորումը քաղաքի, մենք ամեն ինչ ենք սիրում չափազանցնել։ Որ տարին ինչ խորհուրդ ունի քեզ համար։ Սիրում ես այդ տունը, հա, անկեղծ, այո, ամեն ինչ անկեղծ եւ քո սուբյեկտիվ կարծիքով։ Օբյեկտիվ։ Ես չգիտեմ, ես վերջերս հասկացել եմ, որ չեմ սիրում նոր տարին։ Իսկապես չեմ սիրում։ Ինչու՞։ Ես սիրում եմ Սուրբ Ծնունդը, եկեղեցում երկելով Սուրբ Ծննդյան պատարակը, եւ ես սիրում եմ այդ զգացողությունը, երբ որ դուրս եմ գալիս այդ Սուրբ Ծննդյան պատարակից, այդ ուրիշ զգացողությունը, ոչ մի բանի չես փոխի։ Չէ, նոր տարին այդ 12-ը խփեց, շամպայնը խմեցին, ու ինչ որ անիմաստ, անհետաքրքիր հաղորդումներ է հեռուստացույցով, որը ես չեմ էլ նայում։ Այդպես։ Եվ այնուամենայնիվ ինչ որ մի ամեն դեպքում սպասում կա խտացած այդ ժամանակ։ Սպասում չի, ուղղակի տարվա վերջին օրը ինձ թվում է ոնց որ ամեն օր դու քնելուց առաջ մտածում ես այսօր ինչ արեցիր, տարվա վերջին օրը դու մտածում ես այդ տարի ինչ արեցիր, ամփոփում ես մի տեսակ։ Ինձ թվում է այդ է խորուրդը։ Չգիտեմ, ես այդ ժամանակ էտեմ մտածում, որ ես արեցի, ես չարեցի, կարելի էր ես անել, լավ է կող տարի կարելի անել։ Ինչ որ տենց, ինչ որ մի մեջ խոսում եմ։ Շատ լավ, ամփոփենք մեր զրույցը։ Եկող տարում քեզ մաղթենք մի շարք հաջողություններ, որ քեզ շրջապատող այդ սուբյեկտիվ միջավայրը այնքան մեծանա, որ սուբյեկտիվի ու օբյեկտիվի կասկած անգամ չլինի։ Դու շրջապատված լինես ոչ միայն լավ մարդկանցով շարունակաբար, այլև կարողանաս իրականացնել քո այդ նախագծերը նեղ միջավայրում չսահմանափակելու եւ դուրս գալու դեպի սրճարաններ, դեպի մայթեր, պարզապես դեպի մարդիկ, որոնք կենցաղային սերի մեջ խեղդված երբեմն մոռանում են հոգևորի մասին։ Մենք ես հաջողություն ենք մաղթում եւ հուսանք այդ հաջողությունների հետքով մենք եւս մեկ անգամ հնարավորություն կունենանք քեզ հետ զրուցելու։ Շնորհակալություն անի անկեղծ զրույցի համար եւ շատ շատ լուսավոր։ Շատ լուսավոր։ Ես գիտես ամենաշատը ուզում եմ քեզ փոխանցեմ իմ այս զգացողությունը, որ ինձ համար շատ հաճելի է զգալ, որ իմ քաղաքում կան իրականությունը այդքան ներփազգացորեն ընկալող մարդիկ։ Շնորհակալություն հաճելի զրույցի համար, ինձ էլ շատ հաճելի էր։ Եթերում Վերնատունն էր եւ այսօր զրուցեցինք երիտասարդ նկարիչ եւ երաժիշտ Անի Հովակի հետ։ Ձեզ հետ Մերի Մուսինյանը եւ Նաիրա Հարաբեդյանն էին, կհանդիպենք առաջիկայում։ Thank you.
Thank you.